Հանրապետության պետական օրհներգը։ Նախագահներ, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Հարգելի հյուրեր, լրագրողներ եւ ընկերներ, նախ թույլ տվեք ողջունել ձեզ այս սրահում եւ շնորհակալություն հայտնել ձեր մասնակցության համար եւ մեր միջոցառումը լուսաբանելու համար։ Այսօր այս դահլիճում տեղի է ունենալու 3 քաղաքական ուժերի՝ Լուսավոր Հայաստան, Հանրապետություն և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունների կողմից քաղաքական հուշագրի ստորագրման արարողությունը։ Մի գործընթաց, որը իրավմամբ սպասելի էր և պահանջված մեր շատ գործընկերների և հանրության կողմից։ Ես այսօր ուզում եմ նշել մի կարևոր հանգամանք, թե ինչպես կարողացան այս 3 ուժերը միավորվել և ինչպես կարողացավ այսօրը դառնալ իրողություն։ Քաղաքական ուժերը, որոնք ստորագրում են այս ուշագիրը, իրականում կարողացել են դրսևորել քաղաքական կամք, բարձր դասելու շահերը, որոնք որ ավելին են, քան որևէ գոյություն ունեցող տարաձայնություն։ Դա Հայաստանի Հանրապետության շահն է։ Նրանք կարողացել են միավորել սեփական ջանքերը արժանապատիվ Հայաստան ստեղծելու ճանապարհին և կարողացել են միավորել իրենց քաղաքական հմտությունը, փորձառությունը և եռանդը, որպեսզի կարողանանք հասնել ավելի մեծ նպատակների։ Իսկ որոնք են այդ մեծ նպատակները, որոնք հնարավոր են դարձրել այսօրը։ Դա արդիական և հավասար հնարավորություններով Հայաստանն է, որտեղ մարդը ոչ թե միջոց է, այլ նպատակ։ Դա երջանիկ անհատ, հոգատար հանրություն, հզոր պետություն կառուցելու որոշումն է։ Դա մարդու ազատությունները, քաղաքացու իրավունքը, սեփականության իրավունքը սահմանադրական նորմից իրողություն դարձնելու որոշումն է։ Սրանք են այն նպատակները և տեսլականը, որ այսօրվա օրը դարձրել է հնարավոր։ Ես կընթերցեմ այն հուշագիրը, որը այսօր կստորագրվի կուսակցությունների կողմից, և ապա կխնդրեմ ելույթ ունենան կուսակցության նախագահները, որից հետո կտեղի կունենա ասուլիս, կտրամադրենք հնարավորություն մեր լրագրողներին իրենց հարցերը ուղել կուսակցության նախագահներին և անդամներին, և այդքանով պաշտոնական մասը կավարտվի։ Հուշագրի տեքստը կլինի այնտեղ տեղադրված լրագրողների համար, որ հետագայում կարողանան օգտվել ավելի հստակ լուսաբանելու համար։ Հիմա ընթերցում եմ հուշագրի տեքստը։ Հուշագիր, համատեղ քաղաքական գործունեության։
Լուսավոր Հայաստան կուսակցությունը, Հանրապետություն կուսակցությունը, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, հավատարիմ լինելով Հայաստանի ինքնիշխանությունն ու անվտանգությունը պաշտպանելու իրենց հանձնառությանը, գիտակցելով Հայաստանի առջև ծառացած խնդիրների լուծման հրատապությունը, ելնելով Հայաստանի արդիականացման և ժողովրդավարական զարգացման առաջնահերթությունից, ականջալուր լինելով հասարակությանը հակասությունները հարթելու և համագործակցության հիմքեր դնելու հանրային պահանջին, համաձայնության եկան համատեղ քաղաքական գործունեություն ծավալելու մասին։ Ըստ այդ, Լուսավոր Հայաստան կուսակցությունը, Հանրապետություն կուսակցությունը, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 2017 թվականի խորհրդարանական ընտրություններին և Երևանու ավականու ընտրություններին կմասնակցեն միասնաբար ընտրական դաշինքով։ Համատեղ գործունեության, այդ թվում նոր ուժերի ներգրավման վերաբերյալ որոշումները կկայացնեն կոնսենսուսով։ Համատեղ գործունեության արդյունքում կսկսեն բանակցություններ միասնական կուսակցություն ստեղծելու վերաբերյալ։ Հետամուտ են Հայաստանում եվրոպական մոդելի իրավական, ժողովրդավարական, սոցիալական պետության կառուցմանը ազգային լավագույն առանձնահատկությունների և հետաքրքրությունների համադրությամբ։ Արձանագրում են, որ իրենց համատեղ գործունեությունը հիմնված է Հայաստանի շահերի գերակայության սկզբունքի վրա և նպատակ ունի ապահովել Հայաստանի երկարատև և կայուն զարգացումը։ Լուսավոր Հայաստան կուսակցության խորհրդի նախագահ Էդմոն Մարուկյան, Հանրապետություն կուսակցության քաղաքորդի նախագահ Արամ Սարգսյան, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ Սասուն Միքայելյան։ Հարգելի նախագահներ, կարող եք անցնել ուշագրի ստորագրման արարողությանը։ Շնորհակալություն։ Այժմ ելույթի համար ամբիոնի մոտ եմ հրավիրում պարոն Սասուն Միքայելյանին, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահ։ Շնորհակալություն։ Թող Աստված մեզ պահապան լինի, որ փրկենք Հայաստանը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր համատեղ այս փաստաթղթի ստորագրությունը հաստատում է, ես շնորհավորում եմ բոլորիս հետագա մեր գործունեության համար և ցանկանում եմ
ունենալ հանդուրժողականության եւ վստահության մտնելուր հետագայում մեր գործունեությունը ավելի լայնածավալ ծավալելու համար եւ որպիսի մենք կարողանանք այսօրվա իշխանության կողմից ջլատող այս իրավիճակից ժողովրդին դուրս բերելու եւ տանելու դեպի քաղաքակիրթ պետության։ Եվ ուզում եմ դիմել մեր ժողովրդին, երկրի ապագայով մտահոգ բոլոր այն անձանց, ազատամարտիկներին, որոնք կկարողանան սատարեն մեզ, հավատալ մեզ, որը գրավական կլինի մեր հետագա հաղթանակին։ Շնորհակալություն եմ հայտնում եւ մնացած գործնեությունը կերևա ժամանակին այս նախընտրական արշավանքի ժամանակահատվածում։ Շնորհակալ եմ։ Այժմ ելույթով հանդես կգա Հանրապետություն կուսակցության քաղաքորդի նախագահ Արամ Սարգսյան համաձայն։ Բարև ձեզ, բարի լույս։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու այստեղ եւ հիմա մեզ հետ լինելու համար։ Հանրապետություն կուսակցության անունից շնորհավորում եւ ողջունում եմ մեր համագործակցությունը ու ձևավորվող դաշինքը։ Սա մեր կուսակցության 15-ամյա գործնեության 3-րդ դաշինքն է։ Առաջին արդարություններ, որը հոկտեմբերի 27-ից հետո հանրային պահանջող ու ցանկությամբ